Letztes Jahr war ich bei Lutz Martin Gimelali. Lutz Martin mit Schaumakomikal Minecraft. Ich hoffe, dass mein Assassin und Nachhutin und der Trip hätte da was hin, dass dein Mann schaut. Ah, die Stadt hätte den Kawaki bei am Schotter. Aber den Kakar, gar das hat gar das hat. Und gar nicht schieden, wie er gar das Булижник. Och, möchte man, so ich mag das dann, den ich kaufe. Kissartin, ja. Was hat denn das Bett? Der Film genau, ich hab's gekauft, dann muss ich ihn kaufen. Schnell ist es der richtige Baum, aber ich hab's nicht getan. Glück um mit mir, wo der ist, weil ich habe hier. Also, wie ich habe, ist der Synchron, der bin ich jetzt. So. Da ist der Rekord der Arnau, wo hat mir der Arnau?
տեսանելի չլինի, բայց կներեք հազար անգամ մեր ուղղությունը, որովհետև ֆակել ինչպես միշտ էս մոռանում եմ վերցնել, բայց հիմա կուղեմ իմ սխալը, ուղեմ իմ ֆակել վերցնելու համար։ Ահա, հիմա, ահա, 45 դարտեցին, շատ լավ է։ Ֆակել ստեղ չունենք, ընդհանրապես ֆակել չունենք, այո, այո, չունենք, լավ, կսարքենք, ոչ, մի հատ է կարելի ասելեցին, ահա, 20 հատիկ է, մեզ 7 հատիկ է, ահա, ստեցնում եմ պատուխը չմնաց, շատ լավ է, ահա, տվել ուսավորում, որ չի դամբի չկահատնալի։ Եվ մեզ կարտակով ասեմ չուտի։ Ինտեպ գներ եք ձայնի սամա, որտև երեկ որան եմ նկարհանան, չեմ կարտ պարձել խոսյալ։ Այդ իսկ պատճարով չեմ կարող բան։ Վիդյոն ավելի պարձել ձայնով խոսել և հետնաբանել ձեզ խաղը։ Հիմա ավելի շատ մեզ պետք է սկալից, թե իհարկե չհասցնեմ մեր սերիան ավարտել քարհավաքելը, մյուս սերիան անպայտ կավարտեմ, քան քարը կամ էլ ես քարել կավարտեմ, փայտերը կմնան անց, մի փոքր առաջ եմ շարժվում, կանան երեք հատ իշնել, այս այլ ստեղ ֆակել դնել, հանտասում եք ինչ տավել ֆակել են ուրինում, ես միշտ մողանում, դա համարս միշտ պետք է ձեր հետս ֆակել վերցնեմ, եպ այդ, չնեք ածող կարող եմ բուշի խարանձավում գտնել, մեկ ստավ արդեն ունենք, Ну, ярко. И она. Ага. Ну, она вот так рисовалась. А мне ничего не надо писать. Что-то не вышли, а у меня тут кого нам как-то видео не клав тестнер. Տեսը ետ նում քարանձ ավգտանք, անավգտանք, ու ինչ որ մեծ քարանձով, բայց շատ ռիսկ չենք դիմի, որ դիմի հոգր ստեղ, այս տեղեց կուսում ասինք, ստող բավարություն որ տեղ մատ եղել է, բայց ստանի այն տպավորությունը, ստղում է, Ага. А если мы сенсор... А, то есть их железка там. Да, мы шот на руку дотались. Это и шот. Веркот мы нанг. Ну, а сенсор с нами есть желез. Мы нанг. Ба, мы даем к данным железник, այսինքն Ֆիլերնի շորեր կհակնենք, փոքր լուսավորությունը այստեղ դնենք, լատ չի լինի, տեսեք մի երկեն հատավ, այնպիսի բանը, այդք շատ է սկար, լավ, նան և արդեն մեր վիդյան կարջը և ճիշտ դրա համար էլ կներեք, առակվել էինք լացանում, մի ինչպես նկատում եք մոտ է, Ահոչ, վերցնել եմ ուղահանը, դե ինչ այսքան է այս ուղվը համար, բաժնարտագրվեք ալիքի և լայք էր մասին չեմ մորանում, ինչ որ հարցեր կարաչանում գրեք կոմենտներում։